Իմ այսօրվա հյուրն է լինելու սիրված եւ ճանաչված երգչուհի Արմին Կան։ Արմին ջան, ես քեզ ասեմ, ես լի թաքնեմ։ Ես գիտեմ, որ դու բացի երգելուց նաեւ ստեղ սկսել ես վարել միջոցառումներ։ Մի հատ ինձ պատմի, այդ ինչ եղավ քեզ հետ։ Ես մեծ խնդիր ունեմ։ Ես մի բան։ Գերավիրես ինձ ինչ-որ մեկի հարսանեկին։ Ինչ սիրում են այստեղ այնպես, ինչպես ինձ 2000-ականների սկզբում սիրում էին Հայաստանում։ Ուրբաթորը Armenia Premium-ի եթերում։